Պարոն Սիմոնյան, ռազմավարական նշանակության հարց է բերվել օրակարգ, եւ դուք առաջարկում եք 24 ժամյա ռեժիմով անքննարկել։ Հեցի խլման գործընթացը, որը իրականում շատ մեծ բացասական առումով ազդեցություն է ունենալու ներդրումային ընդհանուր մթնոլորտի վրա։ Հիմա ասում եք, սա հրատապ կերպով քննարկեք։ Ինչու հրատապ։ Իմ պատասխանը օրինակ այն է, որ եղել է Սամվել Կարապետյանի հայտնի հայտարարությունը եկեղեցու պաշտպանության մասով, եւ դա հրատապություն է առաջացրել կառավարությունում։ Եթե այս մոտեցման հետ համաձայն չեք, հետեւաբար հիմնավորեք, թե որն է պատճառը, որ մենք այս նախագիծը պետք է հրատապ կերպով քննարկենք։ Շնորհակալություն հարցի համար։ Ձեր կողմից բարձրաձայնված հարցի վերաբերյալ նշեմ, որ այն արտահայտությունը, որը դուք թույլ տվեցիք, հեց եւ խլել, ես նախագծին ծանոթացել եմ, երկու բառն էլ անծանոթ են, նախագծի մեջ առկա չեն։ Դա վերաբերվում է ընդհանուր առմամբ էներգետիկ ոլորտի որպես ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտ բարեփոխումների շարունակականությանը։ Ես նաև վստահ եմ, որ բոլորը տեղյակ եք, որ մենք այս ոլորտում ունենք բազմաթիվ խնդիրներ, այդ թվում կապված էլեկտրաէներգիայի մատակարարման հետ կապված, եւ դրանց մասին նույնիսկ խոսելու կամ ինչ-որ բան ապացուցելու կարիք էլ չկա։ Սա է հիմնականը, եւ ռազմավարական ոլորտը հաշվի առնելով մենք կարծում ենք, որ նման հարցերին պետք է հրատապ լուծումներ տալ, դրա համար էլ այս նախաձեռնությունը այսօր ձեզ ներկայացվում է եւ առաջարկվում է քննարկել։ Շնորհակալություն։ Արձագանք։ Թռնեք օդ, իջնեք ներքև, սա հեցը խլելու մասին նախագիծ է, ինչքան էլ գեղեցիկ ձևակերպումներ փորձեք փաթեթավորել։ Նախ օրենքի նախագծի էությանը եւ բովանդակությանը մենք քննարկման ժամանակ կանդրադառնանք։ Ձեզանից պահանջվում էր ասել, թե որն է հրատապությունը։ Եթե հրատապության ձեր հիմնավորումն այն է, որ դուք տեսնում եք խնդիրներ հեցում, հենց այսօր դա տեսաք, երեկ դա տեսաք, մի ամիս առաջ չէիք տեսնում, մի տարի առաջ չէիք տեսնում, երկու տարի առաջ չէիք տեսնում, հենց այսօր որոշեցիք հրատապ կերպով ներկայացնել։ Եվ հաջորդ բանը, որքանով հասկացա, դուք եք հիմնական զեկուցողը, չէ՞։ Այդ նախագծի, չէ՞, դուք կապ չունեք դրա հետ։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արձագանքեմ, նշեմ, որ խնդիրները այսօր չեն առաջացել էներգետիկայի ոլորտում, եւ ասել, որ դա այսօր է առաջացել, մենք այսօր ենք այդ հարցը հրատապության հիմքով քննարկում, ճիշտ չէ։ Խնդիրները վաղուց կան, բայց մի օր, եւ կարծում ենք, սա այդ օրերից մեկն է, այդ խնդիրներին պետք է արագ լուծում տալ։ Շնորհակալություն։